Մենք վերադարձանք բարեկամներ եւ արդեն մեզ է միացել վերլուծաբան Արմեն Չիբուխչյանը, բարի երեկո Արմեն։ Բարի երեկո։ Դե ասենք հայաստանյան շարաչում դեպքերից երևի երբեմն հայաստանյան նորությունները շատ ավելի հետաքրքիր են լինում, քան ամբողջ միջազգային նորությունները Արմեն։ Այսօր այդ օրերից մեկն է։ Դե ասա տեսնենք ինչ է կատարվում Հայաստանում, ինչ է կատարվում Հայաստանում։ Իրոք միջև բանը ես հիշում եմ, որ ես էլ այդ ֆորում ասում եի, որ տես այսքան խոսում ենք, ոչ մեկին չեն ձերբակալում, մարդիկ էլի շարունակում են բանանել։ Հիմա կարծես սկսվեց այդ փուլը։ Ասած Փաշինյանի մուրճը սկսեց իջնել եւ պատժել դրանց, ովքեր խախտել են Հայաստանի Հանրապետության օրենքը։ Եվ հիմա նորից բողոքներ կան Արմեն, այդ որ այս ինչ են անում։ Ինչ բողոքներ կան։ Ասում որ ով որ մի բառ խոսում է դեմ իրեն տանում բանտարկում են եւ ես կարծում եմ Արմեն չգիտեմ, համաձայնում ես ինձ հետ միգուցե ոչ, որ ինքը որ սկսեց քաղաքական հայտարարություններ անել, դա նաև նախապատրաստում էր, էլի, որ հենց մի բան լինի ասեն, այ տեսակ, ես խոսեցի դրա համար ինձ ձերբակալում են եւ այլն։ Տեսեք, բնականաբար ակնհայտորեն, բայց զարմանալին բանն է, որ ինքը գիտեր, որ լսվում, ասում է օքո սենյակում չես խոսացել։ Լսել եք, չէ՞ գաղտնալսումը։ Որոշ մասերը լրիվ չէ։ Զարմանալի է, ես հասկանամ, բայց ինչ, եթե դու գիտես, որ օրինակի համար քո թույլտվություն տվողին քաղաքաշինական կաբինետում լսելու են։ Դու ինչով ես վստահ, որ քո կաբինետում չեն լսել։ Այսինքն ես հասկանամ ինչով էր իր վստահությունը, թե ինքը ասում է զգուշ կլնես քո սենյակում չխոսաս։ Ասենք ինչով էր վստահ, որ իր սենյակում, այնտեղ երաժշտություններ ոնց որ միացել։ Տարբեր վերջում էլ միան թուրքական երգեր միացել։ Ես ռուսականը լսեցի, տենց երևի մտածում էր, տենց որ ռուսական երաժշտությունները ռուսները կփրկեն իրան, էլի կամ տենց ռուսական երաժշտությունը բոլոր գաղտնալսող սարքերը բան անում, ասես ասում, չեզոքացնում, այն չգիտեմ, երևի տենց իրար է։ Բանով էին, անօթաչու թռչող սարքով էին։ Այո, այո։ Դե հետաքրքրականը գիտեք որն է, ակնհայտ էր, չէ՞, դե մենք գիտենք ինքը ով է, մենք հասկանում էինք, ասենք, ի սկզբանե զարմացած էինք եւ գյումրեցիների վրա էինք զարմացած այդ ընտրության հետ կապված, հա։ Եվ այսօրվա այդ աղմուկը աղաղակնել ես շատ հուսով եմ, որ դա ոչ թե գյումրեցիներ իրենց կամքով էին շատերը, այսպես ասում դուրս եկել, այլ ենթադրում եմ, որ գուցե դե Վարդանիկը ահռելի հեղինակություն ունի Գյումրիում, շատերը վախենում են իրենից եւ լուրջ են վախենում։ Եվ ես շատ հուսով եմ, որ այդ վախը կվերանա գյումրեցիների մոտ ժամանակի ընթացքում, բայց դրա համար պետք է, որպեսզի իշխաբորտով ինքը տենց ուրախ էր վազում վերջում, տեսակ, տենց ուրախ վազում էր։ Хорошая մինա պրախո իգրի։ Հա, դե ուրախ վազում էր, հիմա ինչ կապ ունի, հիմա հարցը հետևյալն է, շատ ավելի վտանգավոր կլինի, եթե այս ամեն ինչից հետո չկարողանան ապացուցել մեղքը։ Պատկերացնում եք ինչ ուժեղ ինքը դուրս կգա այդ ամեն ինչից, հա։ Բնականաբար մենք չենք կարող չկապեսա նաև նախընտրական իրավիճակի հետ, որովհետև ենթադրում եմ, եթե 2 տարի առաջ ելներ, գուցե հələ սպասեին, ոչ մի բան չանեին, որովհետև հաշվի առնելով որ նախընտրական իրավիճակը եւ ասում է խաղադրույքները շատ բարձր են հունիսին լինելու, բնականաբար ակտիվորեն իշխանությունները հետևել են, որովհետև ակնհայտորեն Ռուսաստանի օգտին էր աշխատելու Վարդանիկը Գյումրիում ընտրությունների ժամանակ։ Ինքն էլ բացահայտ ասում էր։ Հա, բացահայտ ասում էր։ Ես ուղղակի բան եմ ուզում հասկանալ, այդ ռուսական ներդրումները բա ինչ եղան, որ պետք է բերեր միանգամից անցավ 4 միլիոն դրամի, ընդամենը, հա, ասենք այդ բա ահռելի ռուսական ներդրումներ։ Ասում 10,000 եկեղեցուն ապարտ մնացել էր միած։ Հա, թե նկարիչներին ում էր չեմ Չէ, բանը հենց եկեղեցուն էր պարտը։ Դե ես ուզում հասկանալ ուզում հասկանալ այդ ահռելի ռուսական ներդրում մեր ժողովրդի համար սա պետքա դաս լինի ընդհանրապես ցանկացած մարդ ով որ Ռուսաստանին սատարում է Ռուսաստանի դաբրոյով գալիս է Ռուսաստանը հաճո է որևէ մեկը մի կոպեկ չի բերել Ռուսաստանից այդ երկիր այդ ամբողջը հեքիաթ է այս է սրա ավարտը Ռուսաստանին սատարելը ինչի են Ռուսաստանին սիրում սատարում որտեղ Ռուսաստանը անգամ աչք կա փակում իր երկրում չինովնիկների կոռուպցիայի վրա եթե դու իշխանությանը հավատարիմ ես Ինչքան ուզում ես կեր, եթե դու պատրաստ ես ծառայել Պուտինին, պատժել անհավատներին, հա, Պուտինի նկատմամբ անհավատներին, կոպիտ ասած, ոչնչացնել քաղաքական օպոնենտներին, միայն թե կեր, ուրախացի, այո, թալանի, ցանկացած ռուսական չինովնիկ այդ դաբրոն ունի, միայն թե
ուրեմն կիսվի, պարտադիր կիսվի, որտեղ եթե չի կիսվում, դե արդեն պրոբլեմա, մենակ ուտում այդ պրոբլեմա, պետք է մենակ չուտի, չափավոր ուտի, այսինքն չափավոր ասած բաշխի ճիշտ էլի։ Եվ գումարած պետքա հստակ պաշտպանի Պուտինին եւ հստակ Պուտինի օպոնենտներին ոչնչացնի։ Հիմա նույնն էլ տարբեր տեղերում է։ Եվ մինչև հիմա ցավոք սրտի, ուրեմն Հայաստանում կան մարդիկ, որ մտածում են, որ Ռուսաստանը ինչ-որ բարիք կարող է բերի Հայաստանին։ Էս է իրանց բերած բարիքը։ Ես անկեղծ ասած սպասենք դատարանի որոշմանը վճռին, որովհետև ի ձայնագրությունից ամեն ինչ պարզ է ինձ թվում է։ Եվ զարմանալին գիտեք որն է, որ տեսեք ամբողջ այդ ռուսահաճո շրջապատը գցվել է մեղադրանքներ է ներկայացնում, այսինքն աբսուրդ է, այս պահին գիտեք ոնց է, կարող մարդիկ պետք է ամաչեն ու գոնե սուս մնան, սպասեն։ Էս մի քանի օր էլի։ Չէ, բայց իրոք հասկանում եք, այսինքն ինչի հետ կապված եք բողոքում, այսինքն ձայնագրություն կա։ Բացի ձայնագրությունից կեղծված փաստաթղթերը կան, որ անօրենը դարձել են օրինական եւ այլն։ Միակ բանը, որ ես կուզենամ այստեղ շեշտեմ կարևոր, որպիսի իրանց չմեղադրեն, որովհետև տեսեք բազմաթիվ բողոքներ կան, բազմաթիվ բաներ կան նաև այնտեղ, որտեղ ԿՊԱ-ականներն են, ուրեմն չգիտեմ, մեղադրանքներ կան, այնտեղ չգիտեմ, տարբեր քաղաքապետերի կամ համայնքի ղեկավարների հետ կապված։ Եվ այլն, հատկապես դուք տեսաք, որ գլխավոր պատմություններից մեկը դա Անիվի պատմությունն էր եւ ոնց հատակից միշտ դուրս գալի Ավինյանը այս թեմայով էլի։ Դրա համար որպիսի չստացվի, որ դա դիկտատուրա է կամ հակառակորդներին հետապնդում է, պետք է հավասարապես գնան նաև իրենց կոռումպացված բաների հետևից։ Սա շատ կարևոր նախապայման է։ Սա շատ կարևոր։ Հակառակ դեպքում կստացվի, որ այսօր պատժում են, ասենք Վարդանիկին, որ մենք բոլորս հասկանում ենք, որ ով է, ինչ է եւ ինչի մասին, ընդունում ենք, ողջունում ենք գործելակերպը։ Բայց այդտեղ մի նուրբ բան կա։ Վաղեմիսուրը կարող է մեկ արդարի գլխին այդպես, ես բանով եմ ասում էլի։ Քանի դեռ այդ արդարի գլխին նման բան չի եկել, ինչու դե ենթադրենք։ Չէ, ես ասում պետք է հավասարաչափ մոտեցում լինի օրենքի նկատմամբ, ընդդիմադիր է, իշխանում է դա, այս սրա մասին է խոսքը։ Իհարկե։ Լավ, հիմա գովազդ կվերադառնանք ու կշարունակենք զրույցը Արմեն Չկուրչյանին։ Դեռ չգիտեք, թե ինչպես կարող եք դիտել սիրված սերիալները առաջինը և դիտել այն որակով ու ամենուր։ Ինչպես բաժանորդագրվել Armflix հայկական էքսկլյուզիվ կինոպլատֆորմին։ Հետևեք մի քանի պարզ քայլերի և ստացեք հասանելիություն առաջինը դիտելու Armflix-ի բազմաժանր հայկական կինոարտադրանքը։ Քայլ առաջին. մուտք եք գործում armflix.com։ Քայլ երկրորդ. սեղմում եք բաժանորդագրվել կոճակը։ Քայլ երրորդ. ընտրում եք ձեզ համար ցանկալի բաժանորդագրման տարբերակը։ Քայլ չորրորդ. լրացնում եք քարտի տվյալները և գնում եք առաջ։ Իդեպ Armflix-ը կարող եք դիտել ամենուր և անսահմանափակ, ներբեռնելով նաև հավելվածը հեռախոսի և անմիջապես հեռուստացույցի վրա։ Դրանով իսկ կանեք ամենալավ նվերը ձեր ծնողների և տարեցների համար, որոնք չեն սիրում դիտել սիրված սերիալները համակարգչով, իսկ հեռուստացույցով սեղմելով մեկ կոճակ նրանց հասանելի է դառնում ողջ կոնտենտը։ Երիտասարդները Armflix-ի iOS և Android հավելվածների միջոցով կարող են դիտել դրանք ամենուր։ Իդեպ, մեկ գրանցված բաժանորդագրությամբ կարող եք դիտել բոլոր սարքերով։ Ահա և վերջ, դուք ստացաք հնարավորություն դիտելու հայկական ամենանոր, բազմաժանր և էքսկլյուզիվ ֆիլմերն ու հեռուստասերիալները մեկ հարթակում։ Դե ինչ, բարի դիտում։ Armflix, եղիր կոնտենտի թրենդի մեջ։ Շարունակում ենք հաղորդումը եւ զրուցում ենք Արմեն Հայաստանում տեղի ունեցած ձերբակալությունների մասին։ Իդեպ ասեմ, Վարդան Ղուկասյանը ձերբակալվել է եւս 8 ամս քաղաքապետարանից, որոնք ըստ երևույթին սա երկար ժամանակ են գաղտնալսել հետևել Արմեն, որտեղ մի օր երևում է, որ արդյունքներից երևում է, որ սա լավ նախապատրաստված ոստիկանական աշխատանք ա եղել։ Դե եթե անօթաչուներով բանով, դե Եվ ես կարծում եմ, այդ անօթաչուները, տես Ամերիկայի, Ֆրանսիայի հետ մենք տենց հարաբերություններ ունենք եւ իրենք ուզում են, որ մենք կոռուպցիայի դեմ պայքարենք, հատուկ նաեւ կտան հնարավորություններ։ Հակակոռուպցիոն անօթաչու են տվել, ցազաբանա, հակակոռուպցիա։ Բանանո, գաղտնալսող եւ այլն։ Գիտեք, հետարքիրը որն է, տեսեք, ուրեմն այս տիպի մարդիկ ընդհանրապես նախորդ իշխանության հետ կապված, ընդհանրապես Հայաստանում Տրամփ, լավ եկեք այսպես ձևակերպենք, Ռուսաստանի նախորդ իշխանության հետ կապված այդ տրամաբանությամբ ապրող մարդիկ ոնց են։ Ես այսքան փող եմ ծախսել եկել եմ պաշտոնի
ես այդ փողը պետք է հանեմ ամեն գնով, հա։ Այ շատ կարևոր է, ինչ է, կարևորը որպեսզի այս կուլտուրան վերանա, որտեղ տեսեք, այդ որ մարդիկ, այսինքն ցանկացած մեկը, հələ մի բան էլ օգուտով պետք է դուրս գա։ Եվ հիշում եք, խոսում էին, չէ, առաջ պաշտոնները առնելու, տարբեր պաշտոններ։ Գին ուներ ամեն պաշտոնի։ Այո, բայց այդ գինը, որ դու տալիս ես, ինչի համար ես տալի։ Ոչ ես տալի ուղղակի ուրախանաս, որ պաշտոնի ես, չէ, պրագմատիկ մարդիկ այդպես չեն։ Ինքը տալիս է, ասենք, օրինակ, պայմանական $1 միլիոն, 5 հանելու համար, 10 հանելու համար, հա։ Դա համար այդ հասկանում էին, ասենք, եւ մեծ խոսակցություններ կար, որ ասենք այդ падգամավորական մանդատից սկսած եւ այլն, ով ինչ հետաքրքրություններ, հա, եւ այսպես շարունակ, մեկ օրենքների վրա բիզնեսմենները լցում են պարլամենտ, որ օրենքների վրա ազդեցություն ունենան, հա, եւ այսպես շարունակ, հա։ Դրա համար մի բան շատ կարեւոր է, որ գիտեք, պրիմիտիվիզմն է զարգանում, պրիմիտիվիզմը, էլի, որ անգամ այս քաղաքական իրավիճակում ինքը չի վախետ, դա անգամ այդ գաղտնալացման մեջ իր այդ գործընկերն է ասում, բայց վտանգավոր է։ Բայց գիտեք ինչն է խնդրեմը, որ ես զգուշացնում եի, որ շարունակում եմ Պուտինին հավատալ, որտեղ ես վստահ եմ Վարդանիկը մտածել է, դե գիտեմ որ հասկանում եք, այդ է ամբողջ խնդիրը։ Եվ ամենակարևորը, որ ես ինչու անպայման շեշտեցի, որ մարդկանց մեջ պետք է վստահություն լինի, որտեղ երբ որ դու լսում ես, հա, ասենք, չգիտեմ, Տիգրան Ավինյանը բոլորին մեղադրեց, անգամ Oracle ընկերությանը, որը այսօր գիգանտ պրոյեկտներ է Տրամպի հետ իրականացնում, հա։ Դրա համար մարդիկ, այս շատ կարևոր է, օրինակ Մայա Սանդուն, տեսեք ոնց վերաբերվեց, ոնց ջարդեց, ասենք, ռուսական ընդդիմության մեջքը եւ ճիշտ արեց, որովհետեւ դրանք աշխատում են օտար երկրի համար, այդտեղ բան չկա։ Եվ նույնն էլ ես կողմ եմ, որ պետքա, բայց այստեղ ասում եմ, մենք բոլորս պետքա վստահություն ունենանք եւ իդեպ իշխանություններն էլ պետքա հասկանան, որ դա իրանց կներվի, եթե իրենք զգան, որ Հայաստանը իրոք ժողովրդավարական ճանապարհով է գնում, հա, եւ ոչ մի եվրոպացի չի ասի, ինչի է Պուտինի վրա աշխատող բոլշևիկ Վարդան Ղուկասյանին ձերբակալել։ Այդ միայն իրանց երազանքներում կմնա, այդ թևի երազանքներում կմնա, էլի։ Մենակ Պուտինի խնդիրն է դա արդեն, հա։ Դե հասկանանք, տեսնենք, բայց ես շատ հուսով եմ, որ իհարկե մենք պետք է անմեղության կանխավարկածը ամեն դեպքում պահպանենք, դա ճիշտ է, բայց ես շատ հուսով եմ, որ այնպիսի մեղադրանքներով են ներկայանալու, որ այնտեղ շանս չի ունենալու։ Եվ հիմա ինչ շատ հետաքրքիր է պայքարը Գյումրիի իշխանության համար, որտեղ այդտեղ կա Մարտուն Գրիգորյան, այսինքն Սերժ Սարգսյան, հիմա հետաքրքիր է եւ ԿՊԱ-ական բանը խմբակցությունը, այո, մեծ բավականին չափով եւ շատ հետաքրքիր է, այո, ամնը մոռացա։ Ոչինչ։ Շնորհակալություն Արմեն։ Ես եմ շնորհակալ։ Այսքան այսօրվա համար կհանդիպենք վաղը միշտ։ Հաջողություն։